Ας γίνει αυτό το αγγούτσαν, τσαραούτσαν, αργελί τον ώρεν, αργελί κόρτσιν κέρνερ, σωραβόρουμε. Ας γίνει αυτό το αγγούτσαν, μαρμίνερι, ασχατόγι, όρβα αρήτοβ, γεγούσουμε, σωρακαούτσουν χαϊτνέλ, κατάρβατς ασχατάνκι, γεύ τσαραούτσαν χαμάρ, ես պիտի ընդգծեմ, որ վերջին մեկ տարվա ընթացքում հատկապես մենք ականատես եղանք ազգային հավատանգության ծառայության մարմինների աշխատանքի արդյունավետության շոշափելի և տեսանելի բարելավմամբ և այն, որ 2020 թվականի աղետալի պատերազմից հետո, երբ երկիրը թևակոխեց ըստ էության քաղաքական հոգեբանական և վստահության խորը ճգնաժամի փուլ, Հայաստանի Հանրապետությունը կարողացավ այդ փուլը հաղթահարել առանց իրավիճակը պատթարացնելու։ Ես ուզում եմ բոլորիս ուշադրություն հրավիրել այն փաստի վրա, որ 2020 թվականի նոյեմբերից հետո Հայաստանի Հանրապետության ներսում ոչ մի կրակոց չի հնչել և ըստ էության քաղաքացիական բախումներ տեղի չեն ունեցել, ինչը մի կողմից աննախադեպ է նման իրավիճակներ տեսած երկրների պատմության համար և մյուս կողմից արձանագրում է, ընդգծում է մեր մի շարք պետական մարմինների, այդ թվում ազգային անվտանգության, ծառայության արդյունավետ աշխատանքը։ Եվ այս առումով պիտի ընդգծեմ, որ թերևս այս վերջին մեկ տարվա ընթացքում ազգային անվտանգության ծառայությունը մեր մի շարք այլ կառույցների հետ մեր պետականության, ինքնիշխանության և անկախության պահպանման և պաշտպանության շատ էական և կարևոր գործառույթ է իրականացրել և ես ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել այդ գործառույթը արդյունավետ կերպով իրականացնելու համար, բայց մենք նաև պիտի ընդգծենք, որ մեր առաջ եղած և առկա մարտահրավերները չեզոքացված չեն և մենք այս ընթացքում մեր ձեռք բերած փորձը պիտի օգտագործենք պետականության, ինքնիշխանության, անկախության, մեր սահմանադրության և օրենսդրության, մեր տարածքային ամբողջականության պահպանման գործում առավել արդյունավետ լինելու համար։ Մյուս կողմից պիտի նաև հետևյալ ընդգծեմ։ 2020 թվականը ի վերջո մեծ հաշվով ինչի մասին էր և ինչ ցույց տվեց։ Ցույց տվեց, որ շատ դեպքերում մենք ունենք պետական ինստիտուտների ինստիտուցիոնալ կայացման խնդիր։ Կներեք ինձ մի քիչ տնավարի արտահայտվելու համար, հայերենում տենց ասացված կա, ասում է՝ դրսից ուրիշի աչքն ենք անում, ներսից մեր։ Եվ շատ դեպքերում այո, հաջողվում է երկար տարիներ ծառայությամբ, բովանդակությամբ պետական մարմինների համար ստեղծել որոշակի իմիջ, բայց երբեմն գործնական առումով մենք տեսնում ենք, որ այդ մարմինները բավարար հզորություններով, կարողություններով, այդ թվում տեխնիկական, այդ թվում բովանդակային,
այդ թվում համակարգային բավարար հզորությամբ ապահովված չեն եւ սա մեր ընթացիկ ամենամեծ խնդիրն է, որպեսզի մենք կարողանանք այնպես անել, որ ի վերջո մեր մարմինները, այդ թվում ազգային անվտանգության ծառայությունը, համապատասխանեն այն միջավայրին, որում նրանք այսօր գործում են. 21-րդ դարի միջավայրում, երբ որ տեխնիկան, տեխնոլոգիաները օր-օրի զարգանում են եւ ներդրվում են գործնական կյանքում, այդ ոլորտում հետ մնալը նշանակում է չկարողանալ կառավարել երկրի առաջ առկա մարտահրավերները։ Իհարկե, զուգահեռ նաեւ մենք պիտի արձանագրենք հետեւյալը, որ աշխատավարձերի այն մակարդակը, որ մենք այսօր ունենք պետականության համար, անկախության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության համար մեր երկրի պատասխանատու մարմիններում, այդ աշխատավարձերի, վճարումների, դրամական բավարարումների մակարդակը չի համապատասխանում այն մարտահրավերներին, որոնց առաջ մեր պետական մարմինները եղել են կան եւ պիտի շարունակեն լինել։ Ես չեմ ասում, որ մենք հիմա մեր գործողությամբ այդ բոլոր խնդիրները պետքա լուծենք, բայց մենք պետքա արձանագրենք այս ամենը, որպեսզի ճիշտ դիրքավորվենք եւ ճիշտ կարողանանք կազմակերպել մեր աշխատանքը, մանավանդ հիմա, երբ ըստ էության տարածաշրջանում ձևավորվում է նոր իրավիճակ, երբ Հայաստանի կառավարությունը հրճակել է Հայաստանի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու քաղաքականություն, ինչը նշանակում է, որ այս նոր միջավայրում ազգային անվտանգության ծառայության առաջ դրված խնդիրները շատ ավելի են բարդանալու, որովհետև նախ քաղաքական հայտարարությունները դեռևս ինքնին չեն նշանակում, որ կհաջողվի դա իրականացնել, եւ երկրորդը, եթե մենք այս ուղղությամբ շարժվենք հաջողությամբ առաջ, մարտահրավերների կառավարումը լինելու է շատ ավելի բարդ եւ շատ ավելի դժվար։ Բայց ես ուզում եմ նաև արձանագրել, որ Սոչիում եւ Բրյուսելում տեղ ունեցած հանդիպումներից հետո ես տեսնում եմ հնարավորություն, որ մենք կարող ենք քայլ-քայլ առաջ շարժվել մեր երկրի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու ճանապարհով։ Եվ համենայն դեպս Հայաստանի Հանրապետության կառավարությունը իրենից կախված ամեն անելու է այս ուղղությամբ առաջընթաց արձանագրելու համար։ Բայց առավել ևս այս պայմաններում եւ միջավայրում ազգային անվտանգության ծառայությունը պետք է կրկնապատկի իր զգոնությունը, մեծացնի իր ծառայության արդյունավետությունը, հենց բուն ազգային անվտանգության ծառայությունը եւ ազգային անվտանգության ծառայության մարմինները, որովհետեւ այս նոր միջավայրի ձևավորումը շատ պատասխանատու եւ էական խնդիր է, որը մենք միասին իհարկե պիտի փորձենք իրագործել։ Նաեւ ուզում եմ անդրադառնալ հետևյալ հարցադրումներին, որովհետեւ այս թեման շատ է քննարկվել եւ դեռ շատ համոզված եմ կքննարկվի հարյուրամյակներ անգամ, երբ որ ասում ա, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը այ պիտի եւ կարող էր լուծվել այսպես, պիտի եւ կարող էր լուծվել այսպես, պիտի եւ կարող էր լուծվել այդպես, հետող լուծվեր, հետող լուծվեր, բայց ինչի՞ չի լուծվել, եթե կարող էր եւ պիտի լուծվեր այդպես, ինչի՞ չի լուծվել։ Արդեն շատ երկար ժամանակ, ավելի քան 20 տարի Հայաստանի Հանրապետությունը ներգրավված է այդ գործընթացի մեջ։ Մենք անթադ լսել ենք քաղաքական հայտարարություններ, անթադ լսել ենք քաղաքական հայտարարություններ,
Իսկ երբ որ վերադարձել ենք եւ հասանելիություն ենք ստացել բանակցային բումբովանդակությանը, տեսել ենք, որ շատ դեպքերում քաղաքական հայտարարությունները Հայաստանում հնչող կապ չունեն այն բովանդակության հետ, որը ձևավորվում է բանակցային սեղանի շուրջ։ Մենք չենք ուզում գնալ նույն ճանապարհը։ Մենք ուզում ենք փակ խորհրդակցություններում, հրապարակային ելույթներում եւ բանակցային սեղանի շուրջ խոսել նույն բովանդակության շրջանակներում։ Ես չեմ ասում, որ դռնփակ եւ դռնփած հանդիպումները պետք է բովանդակությամբ լինեն 100% նույնական։ Ես նկատում ունեմ ուղղություններ, որովհետեւ ցանկացած խոսակցություն առավել եւս անվտանգությանը վերաբերող, որ ինքը ունի գաղտնիության բազմաթիվ շերտեր։ Բայց ես ասում եմ, որ մեր քաղաքականությունը հետեւյալն է, մենք չենք ուզում ներսում ասել մի բան, դրսում խոսել այլ բան, հետո ընկնել ներսի եւ դրսի խոսացածների տարբերության արդյունքում առաջացած թակարդների մեջ։ Եվ սա է մեր մեծագույն խնդիրը, եւ այստեղ ես տեսնում եմ նաեւ, որ այո, քաղաքական գործընթացների ճշգրիտ ապահովման համար մենք ունենք ազգային անվտանգության ծառայության մարմինների փորձագիտական, պրոֆեսիոնալ օժանդակության եւ աջակցության կարիքը։ Եվ մյուս կողմից մենք հասկանում ենք, որ կառավարությունը պետք է մեր ազգային անվտանգության ծառայության մարմիններին կարողանա օժտել այնպիսի հնարավորություններով, որ իր առաջ դրված խնդիրները լուծելի լինեն։ Ես պիտի խոստովանեմ, որ եւ արձանագրեմ, որ այո, շատ երկար տարիների ընթացքում ազգային անվտանգության ծառայությունը գործել է տեխնիկապես համակարգային առումով ոչ պատշաճ բավարարվածության մակարդակով, բայց մյուս կողմից պիտի արձանագրեմ, որ այնուամենայնիվ բազմաթիվ խնդիրներ ազգային անվտանգության ծառայության կողմից լուծվել են եւ լուծվել են բազմաթիվ ծառայողների նվիրվածության, պրոֆեսիոնալիզմի եւ պետական ծառայության արժեքը իմանալու շնորհիվ։ Մենք երբենք չենք ասում, որ մեր պետական կառավարման մարմինների աշխատանքը անթերի է, բայց այսպիսի հանդիսավոր օրերին մենք հատկապես պիտի շեշտենք այն դրականը, որը կա, որպեսզի նոր լիցք ստանանք գնալով ավելի բարդացող խնդիրները լուծելու համար։ Իսկ մեր խնդիրը պարզ է՝ համրապնդել Հայաստանի Հանրապետությունը, համրապնդել մեր պետականությունը, մեր ինքնիշխանությունը, մեր անկախությունը, մեր տարածքային ամբողջականությունը, ապահովել Արցախի լինելիությունը, Արցախի ժողովրդի իրավունքների լիարժեք ապահովումը, հասնել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորմանը, Արցախի ընդունելի կարգավիճակի միջազգայնորեն ճանաչմանը եւ այս ուղություններով աշխատանքը շատ մեծ նվիրում, հետևողականություն, հավասարակշռվածություն պիտի պահանջի մեզանից։ Այո, շատ դեպքերում մենք պետք է փոխենք մեր դիտանկյունը, պետք է կարողանանք համապատասխանեցնել մեր ընկալումը ժամանակակից աշխարհին եւ նրա մարտահրավերներին, պիտի կարողանանք հաղորդակության մեջ լինել աշխարհի հետ։ Գիտեք, շատ դեպքերում այնպիսի տպավորություն է, եւ իմիջիայլոց սա վերաբերվում է մեր անկախության ողջ շրջանին, որ մենք շատ դեպքերում ասել ենք մեր ասելիքը ըստ էության, կամ չլսելով, կամ չլսելու տալով, թե ինչպես է դրան արձագանքում միջազգային հանրությունը։ Մենք ապրում ենք միջավայրում,
այդ միջավայրը աշխարհն է, միջազգային հանրությունն է, եւ մենք պետք է առավել ուշադիր լինենք հասկանալու միջազգային հանրությանը եւ պետք է առավելագույն ջան գործադրենք միջազգային հանրությանը հասկանալի լինելու համար։ Սա է այն բանաձևը, որը պիտի ապահովի եւ երաշխավորի Հայաստանի Հանրապետության պետականություն, ինքնիշխանությունը, անկախությունը, Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների իրավունքների լիարժեք պաշտպանությունը։ Հարգելի պարոն Աբազյան, հարգելի գործընկերներ, կրկին անգամ շնորհավորում եմ բոլորիս ազգային անվտանգության մարմինների աշխատողի օրվա առիթով, ինչու եմ ասում բոլորիս, որովհետև ազգային անվտանգության մարմինների աշխատողները, մարմինները իրենց գործունեության մեջ ապահովում են Հայաստանի Հանրապետության և պիտի ապահովեն Հայաստանի Հանրապետության նրա բոլոր քաղաքացիների անվտանգությունը և ազգային անվտանգության ծառայության արդյունավետ աշխատանքը բխում է Հայաստանի Հանրապետության առանց բացառության բոլոր քաղաքացիների շահերից։ Կրկին շնորհակալություն և շնորհավորում եմ կրկին։ Thank you.
հրապել։ Thank you.